Բարձրացես արգաժամի սերենի մայրենակիցներ, շնորհակալություն եմ հայտնում, որ այսօր ժամանակ եք գտել և մեզ հետ եք։ Բոլորիս մտքերը Արցախում է, մեր մայրենակիցների վիճակը մտահոգում է մեր բոլորիս։ Մենք այսօր նաև երկմիտ էինք, թե արդյոք կայացնենք այս շնորհանդեսը, բայց հետո մտածեցինք, որ այս ձևով մեր զորակցությունը հայտնենք Արցախահայությանը, իրենց արդար իրավունքների ձեռքբերման ճանապարհին։ Կայքեչը կոչվում է artsakhmonument.org, սակայն նախապատմությունը, կայքի նախապատմությունը պետք է սկսել 2004 թվականից Armenian Architecter GTM կայքից, որը հայկական հուշարձանների որոնման առաջին համակարգն էր, ստեղծված առաջին համակարգն էր, և 2004 թվին Հաջու հիմնադրամի ծրագրավորների խումբն էր ստեղծել Արմեն Գևորգյանի գլխավորությամբ, և իդեպայքը 2008 թվին թվային բովանդակության ամենակարգում ստացել էր ՏՏ-ոլորտում ստացել էր առաջին մրցանակ։ Արդեն անցած 15 տարիների ընթացքում կայքը անընդհատ համալրվում էր հուշարձաններով, իմ կնդուներով մեր հիմնադրամի գիտական ուսումնասիրությունները և հրատարակությունները, անշուշտ նաև նրա առյուծի բաժինը կազմում էր Արցախը, շնորհիվ Սամեր Կարապետյանի ուսումնասիրությունների և հրատարակությունների։ Անշուշտ նաև կայքը ընդգրկում էր հուշարձաններ մեծ հայքի տարածքից, Սփյուռքից։ Սակայն թվային տեխնոլոգիաների զարգացման հետ զուգահեռ արդեն կարիք էր զգացվում կայքի նորոգման և նորովի ներկայացման հետ կապված, և սա ավելի ակնհայտ դարձավ 44 օրյա պատերազմից հետո, և արդեն տարբեր միջազգային և հայկական, հայաստանյան և համահայկական կառույցներ սկսեցին դիմել, հետաքրքրվեցին ավելի հայկական հուշարձաններով, Արցախի հայկական հուշարձաններով, և սկսեցին դիմել մեզ մեր նյութերից օգտվելու համար։ Մեզ համար և նաև իրենց համար ավելի արագ, որտեղ ժամանակը սուղ էր, արդեն արված գործ կար, և մենք ուղորտեցինք բոլորին, փորձեցինք ուղորտել մեծ մասամբ դեպի մեր հին կայքեջ, Armenian Architecter GTM, որտեղից նրանք կարողացան օգտվել և տարբեր նյութեր կարողացան ներբերել և իրենց կայքեջը։ Այդ կազմակերպությունները և իրավաբանական էին, և ֆանրագիտարանային, և մշակութային, և լրատվական, և դուք պարզապես օրինակի համար, եթե մեր Armenian Architecter-ի կայքեջից որևէ մի հուշարձանի փոքրիկ մի հատված վերցնելով, այսպես ասած կոպիով վերցնելով, և համացանցով, Google-ի միջոցով փնտրել տալով, դուք կտեսնեք ինչքան են նույնական ձևով բովանդակությունը ամբողջությամբ, ինչքան են այդ կայքեջերը, որ օգտվել են հենց Armenian Architecter-ից, և հետևաբար Արցախի հուշարձանների պահպանության գծով կարուսություն են տարել, անշուշտ մի մասը բարեխոշ օրեր նշելով, մի մասը չնշելով, բայց խնդիրը դա չի եղել երբեք մեզ համար, որտեղ մեր խնդիրը եղել է Արցախի հուշարձանների պաշտպանություն։ Հետևաբար այդ նյութերը ավելի արդիական դարձնելու համար և նոր տեխնոլոգիաների հետ մեր կայքը ավելի համահունչ դարձնելու համար, դեռևս 2021-ի հունվարից արդեն մենք լցվեցինք նոր կայքեջի պատրաստման և նաև դրա հովանավորներ գտնելու փորձի մեջ։ Եվ ի շնորհիվ կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության աշխատակիցների և ղեկավարության, Արտգործ նախարարության աշխատակիցների և ղեկավարության, ինչպես նաև Բելգիայի ՀՀ դեսպանատան աջակցությամբ, այդ գործը ստանցնեց, ի ուրախություն մեզ և ստանցնեց Բելգիայի ֆլամանդական կառավարությունը, ինդեմս նախագահ Ժան Ժանպոլի,
aveli uș naiev astafazerucian, naiev miasan, tufendian, e fond, fort himnadramnera. E ai spisov, gaică, să sfeți gaică așa tantneră, mai în si. Mai în si, mai în șuș nu e gaică de a se lei direct arvați la grov, vorbim de veți amis de umer rad zagai, zagavorman așa tantneră, e mec na hadese lei veți amis, araven ierbut tari, bovandagai, e bovandaguciună, ai gaiki meci nerdrelu. Մենք 6 ամսվա մեջ ներդրել ենք այդքան նույթ, ինչքան խոստացածից քարապատիկ չափով եւ եթե թիվը այստեղ գերեվա ավելի քան 2765 հուշարձան, 1043 բնակավայր, այսուհետ հուշարձանները եւ մեծ հուշարձանների մասին, այսինքն վանական համալիրներ եւ ավելի փոքր, մինչեւ խաչքար եւ դաբանակար եւ այլն, այսուհետ ավելի մանրամասն գայքի կառուցվածքի մասին հիմա ձեզ կներկայացնի Սիրո խոսքը փոխանցում եմ Արմեն Գևորգյան։ Բարի երեկո սիրելի ներկաներ, մի փոքր ներկայացնեմ ոչ միայն այսօրվա ստեղծած գայքը, այլ ընդհանրապես թե ինչպես ենք մենք վերաբերում թվայնացման հետ կապված աշխատանքներին եւ ինչու ենք այսպիսի կառուցվածքով գայք ստեղծել։ Ինչու ենք հուշարձանը եւ տեղանունը որոշել մանկության այս կայքում ներկայացված ձևով։ Ուսումնասիրությունները, որ կատարվում են Հջու հիմնադրամում, տարատունույթ են։ Պատմական, ճարտարապետական, աղբյուրագիտական, գրադարանարխիվային, դաշտային, դրանք մշակում, համակարգվում եւ ընթերցողին մատուցվում են հրատարակությունների տեսքով։ Դրան զուգահեռ մեր հիմնադրամը կատարում է նաև հուշարձանի և բնակավայրերի թվայնացման հետ կապված լուրջ հետազոտություններ։ Թե ինչպես հուշարձանը ներկայացնել որպես թվային օբյեկտ, ինչպես դասակարգել ըստ տեսակների, ենթատեսակների, ճարտարապետական հորիվածքների, թվագրման և այլն։ Ինչպես ներկայացնել հուշարձանը հաշվի առնելով դրանում զետեղված արձանագրությունները, պատկերականդակները։ Ամեն ինչը մեծ տեղեկություն է տալիս հուշարձանի մասին։ Եվ վերջո ինչ չափանիշներով կազմակերպել հուշարձանների և բնակավայրերի որոնումը։ Հուշարձանը որպես թվային օբյեկտ ամբողջացնելուց հետո ոչ պակաս կարևոր է կազմակերպել դրա ցուցադրումը կայքիջում։ Բացենք մի որևէ հուշարձան։ Նույն հուշարձանի մասին, ինչպես տեսնում ենք հրատարակություններում կամ գրադարանարխիվային աղբյուրագիտական հետազոտություններ տարբեր վերնագրերով։ Գրքի մեջ դայերում է որպես շարադրանք բազմաթիվ հոմներով։ Հաշվի առնելով այն, որ կայքերից օգտվողները կցանկանան ավելի հստակ տեղեկություն քաղել այս կամ այն տեղանվան կամ հուշարձանի վերաբերյալ, մենք որոշեցինք ավելի պարզ մատուցել գիտական շարադրանքը մեջբերում աղբյուր սկզբունքով։ Ինչպես տեսնում եք, եթե բացում ենք որևէ հուշարձան, հիմա բացված էկրանի վրա, յուրաքանչյուր մեջբերում ունի իր աղբյուրը կամ աղբյուրները եւ այլ բոլոր մեջբերումները խմբավորված են կոնկրետ թեմայի դերնակի տակ։ Իջնենք, այնպես հերթով նայելով իջնենք մինչև նկարների բաժին, տեսնում եք ինչքան շատ ինֆորմացիա կա մի հուշարձանի վերաբերյալ։ Նկարները, որ հնարավորություն ունենք գցելու հուշարձանին և տեղանունին, թվային սահմանափակում չունեն։ Ժամանակի ընթացքում դրանք ավելացվում և թարմացվում են ամեն կատարած արշավից հետո։ Հիմա մտնենք ընդլայնված որոնում։ Եվ փորձենք տեսնել, թե ինչպես է հուշարձանը նկարագրվում ճարտարապետական լեզվով, ըստ օրինվածքի, կախված տեսակից, ենթատեսակից։ Տեսնում եք օրինվածքների քանակը։ Եվ կարողանում ենք որոնում տալ այդ չափանիշով։ Օրինվածքները, որ հնարավոր է գցել տվյալ տեսակին, լինում են տարբեր։ Օրինակ, բերդը չի կարող ունենալ
նույն ճարտարապետական հողի վազքի ինչ եկեղեցին կամ դամբարանը։ Նույնը վերաբերում եմ, նույնը վերաբերում է հուշարձանում առկա տեղեկատվական ձևերի։ Մի փոքր հիշեցնեմ, տեղեկատվական ձևը դա այն տեղեկությունն է, որ տալիս է մեզ հուշարձանը, արձանագրության պատկերականգի տեսքով։ Կարող են կատարել որոնում ըստ տեղեկատվական ձևի, այսինքն կախված նրանից, թե ինչ հորինված և ինչ տեղեկություն է տալիս թեմային, ինչ թեմայի տեղեկություն է տալիս տեղեկատվական ձևը, մենք կարող ենք գտնել հուշարձանը։ Օրինակ սա ինչ էր, սա արձանագրություն, հայերեն փորագիր և հիշատակագրություն։ Այստեղից կարող ենք հետևություն անել, որ կայքը հասցեագրված է նաև շատներ մասնագիտություն ունեցող մարդկանց համար, որոնք վերլուծական աշխատանք են ուզում կատարել և ըստ ամենատարբեր չափանիշների խաչաձև որոնում են կազմակերպում գտնելու համար այս թեմայի հուշարձանը։ Հուշարձանի թվային մոդելը այսպիսով կառուցվածք է հինգ հիմնական մասերից, որոնք են մերբերումներ, տեղեկատվական ձևեր, նկարներ, քարտեզ և ուստեղ հուշարձաններ, որոններից դրանք նախնական բացված են բերում, բայց մենք որ փակենք, կտեսնենք բոլոր լեռնանգները և ամեն մեկի տակ ահռելի ինֆորմացիա, նայած թե ինչ հուշարձան ենք նայում։ Ինչ վերաբերում է վերջին բաժնին, ուստեղ հուշարձաններ բաժնին, մի փոքր պարզաբանել։ Հուշահամալիրի մեջ կարող են ընդգրկվել տարբեր հուշարձաններ, օրինակ Վան, որի մեջ եկեղեցի, Զանգակատուն, գերեզմանոց, խաչքար, իր հերթին գերեզմանոցի մեջ ընդգրկված խաչքարեր, դատանակարեր, որոնք կարող են ունենալ արձանագրություն, խաչականդակ, պատկերականդակ և այլ։ Այդ իսկ պատճառով մենք հուշարձանը ներկայացնում ենք ծառի տեսքով։ Այսինքն ծնող ուստեղ կապերի միջոցով։ Ես այդ երկում, հուշարձանը կարող է ունենալ իր դուստր հուշարձանը, դուստր հուշարձանը նույնպես իր դուստրը և այդպես շարունակ։ Կանխոր որոշել, թե հուշարձանը ինչ կառուցվածք ունենա, հնարավոր չէ։ Ցանկացած բարդ կառուցվածքով ծախ, իրականչուր հուշարձանի համար մենք հնարավորություն ունենք կառուցելու կայքի ադմինիստրատիվ էջի օգնությամբ։ Նույնպիսի թվային կառուցված ստեղծել ենք նաև տեղանունների համար։ Տեղանունների պարագայան հիմնական չափորոշիչները, որ կարող ենք նկարածել և որոնման բաղ դարձնել, դրանք տեղանուան անունն են, ժամանակագրել են փոփոխված այլ անուններ, ինչպես նաև ուսումնասիրությունների թեմաները։ Որոնման արդյունքում, երբ բնակավայր ենք գտնում, կտեսնենք դրա կողքին գրված հուշարձանների քանակը։ Այդտեղ կա հղում, որով մենք կարող ենք մտնել տվյալ բնակավայրում գտնվող բոլոր հուշարձանների ցանկը բերել և նայել։ Անկախ տեղանգան փոփոխություններից, շրջանների և գավառների հետ կապված փոփոխությունից, միակ բանը, որ մնացել է հաստատում, դա բնակավայրի կամ հուշարձանի աշխարհագրական կոորդինատներն են, որը երբեք ինք ենք ընդունել կայքում առկա և շատ կարևոր քարտեզ բաժինը կառուցելու համար։ Հիմա դուք էկրանի վրա տեսնում եք քարտեզ բաժինը, դա մեզ բոլորի շատ հայտնի Google Map-ն է, մի բան, որ մեր աչքի նորություն կերևա, դա հուշարձանների ու տեղանունների պայմանական նշաններն են։ Այս պայմանական նշանների համակարգը մենք ընդունել ենք որպես ինք դեռևս 2002 թվին, երբ ուսումնասիրում ենք հուշարձանների դասակարգման միջազգային փորձը։ Այդ ժամանակ հանդիպեցինք սակավաթիվ պայմանական նշաններին, հիմնականում եկեղեցի, բերդ, խաչ,
կամուս եւ այլն, որոնք հանդիսանում են տարբեր քարտեզների, հանդիպում են տարբեր քարտեզների վրա։ Մենք պայմանական նշանները տեսակավորել ենք, ստեղծելով տեսակախում, տեսակ-ենթատեսակ երաշխիքան երաշխիք համակարգ հուշարձանների համար եւ ամեն ենթատեսակին հնարել ենք եւ ստեղծել ենք մի պայմանական նշան։ Այդ պայմանական նշանները հնարավորինս մոտիկ բնորոշում են յուրաքանչյուր ենթատեսակը։ Եվ արդյունքում ստացվել է շատ մեծ քանակությամբ ենթատեսակներ, որպեսզի մարդիկ չխճճվեն և կարողանան երբեմն գլուխ հանել այդ ենթատեսակներից, մենք այստեղ տեղադրել ենք հել Պավոսյան, որտեղ և յուրաքանչյուր ենթատեսակի դիմաց տեղակայված իրեն բնորոշ պայմանական նշանը։ Պայմանական նշանները հեշտ հիշվող են և դրանց տեսքը արդեն հուշում է հուշարձանի ենթատեսակի մասին։ Կայքից հաճախ օգտվողների համար կարծում եմ այդ պայմանական նշանները ժամանակի ընթացքում սովորական կդառնան։ Քարտեզը ունի վերևում միացնելու կոճակներ, տևանուն և հուշարձան։ Մենք կարող ենք միանգամից ցուցադրել և տևանուն հուշարձանը, և հուշարձանը առանձին, և նաև տևանունները։ Բացի պայմանական նշաններից մի կարևոր հատկություն, որ ունի հենց մեր Google Map-ը, մեր կայքում, դա անունների և հուշարձանների անվանումներն են, տեղանունների և հուշարձանների, որոնք երևում են իրենց պատմական հայկական անուններով։ Մի քիչ որ մեծանա, թե չէ, լուսում։ Google-ը քարտեզի անվանումների համար հիմք է ընդունում յուրաքանչյուր երկրի պաշտոնապես ընտրված անունները։ Նրանք բավարար չեն, բնականաբար չեն կարող համապատասխանել հայկական պատմական անուններին և չեն բավարարում մեր պահանջներին։ Դա համար ենք մենք մեր հայկական անունները ընտրել Google-ի մեջ։ Այսպիսով կայքի բաժիններն են՝ հուշարձան, տեղանուն և քարտեզ։ Հուշարձանը կամ տեղանունը որոնելու համար մի կողմից ունենք տեքստային որոնում, մյուս կողմից ունենք տեսողական որոնում, երբ մոտավորապես գիտենք քարտեզի վրա դրանց գտնվելու վայրը, օրինակ հիմա կարող ենք մոտավորապես մի որևէ քարտեզ ընտրել, մի հուշարձան ընտրել, իսկ տեքստային որոնման արդյունքում գտնված հուշարձանը կամ տեղանունը, եթե մեր թեմարանում ունեն աշխարհագրական կոորդինատներ, ապա նրանց տեղադրությունը կարող ենք տեսնել քարտեզի վրա, հենց հուշարձան և տեղանուն բաժնում, վերջում, դրա վերջում ինչ-որ մի մեկը որ բացես կերևալքը, որը մեկը սխրի։ Ստացվում է, որ տեքստային որոնման արդյունքում կարող են գտնել նրատեղը քարտեզի վրա, և քարտեզով որոնման արդյունքում պայմանական նշանի վրա սեղմելով կարող են գնալ դրա հուշարձանի և բնակավայրի ընդհանուր տեղեկությունների բաժին։ Այս ամենին ի լրացում կարող եմ ասել, որ բացի ներկայացված երևացող մասից, կայքը ունի ադմինիստրատիվ մաս, որտեղ լիովին հաշվեն արված վերնշված հուշարձանի և տեղանվան են կապված առանձնահատկությունները, որին իրենից ներկայացնում է մի աշխատանքային միջավայր, բարձր անվտանգության համակարգով, որտեղ միաժամանակ կարող են աշխատել տարբեր մասնագետներ։ Կայքի ծրագրավորման աշխատանքները իրականացրել են Գրիգորի Լոխոյանը և Բարման Զաքարյանը։ Սիրով հրավիրում եմ և խոսքը փոխանցում եմ ինձ։ Բարև ձեզ, ուզում եմ բոլորիս ողջունել և շնորհավորել, երբ սա մեծ աշխատանք է, և երբ որ, նախնշեմ, որ երեք անձ է աշխատել, նաև ֆրոնտ բեքենդ ծրագրավորող Լիլիթ Մկրտչյան, և հիմա պատմեմ անիշ տեղ ունեցավ, մենը զանգեց Արմենը
Եվ ասենք որ այսպիսի գաղափար կա, արդյոք դուք պատրաստ եք ներկայանալ այդ բանին, մրցույթին և մասնակցել, գիտելով, որ մենք նախկինում ևս աշխատել ենք այսպիսի աշխատանքների վրա. Եվ մենք մեծ սիրով լցվեցինք այդ գործին, ներկայացրեցինք մեր գաղափարները, մեր մտածումները, և երբ որ արդեն սկսեցինք աշխատել այս աշխատանքի վրա, իհարկե հասկանում էինք, որ սա սովորական կայք չէ, որ սա նաև մեր Արցախն է, և կա այստեղ անվտանգության նաև խնդիր, այստեղ նաև ներմուծել ենք անվտանգության մի համակարգ, որ ոչ թույլատրելի մուտքի դեպքում արձանագրվում են, թե որտեղից և ովքեր են փորձում մուտք գործել ադմինիստրացի պեջ, այստեղ վերջերս մոտ 15 օր առաջ էլի փորձ էր կատարվել ռոբոտի օգնությամբ, մենք դիտարկեցինք և գիտանք, որ դա կատարվել էր կոնկրետ այդ ռոբոտի աշխատանքը Մոսկվայից էր. Մի խոսքով, անվտանգության մոտեցումներ ենք նոր մցրել, որպեսզի հասկանանք, ովքեր են փորձում մեր կայքին ջարդել, դա է նաև ավելացված, նաև դե իհարկե այս կայքումի նաև Google Analytics-ին է կպած, դե դան ինչ-որ բան չէ, սովորական բան է, որպեսի կարողանան վերլուծել, թե որ երկրից են մտնում, որ երկրից են նայում այս կայքը, որ էջն են կոնկրետ նայում, որ մանում են ավելի շատ դիտարկում, քանի րոպե են նայում ամենի էջ, մի խոսքով ամբողջական անալիտիկա կարող են Google Analytics-ով ստանալ, այդ էլ ավելացած է իհարկե. Ձեխնիկական առումով շատ ավելի սխտրել ես ձեխնիկական, բայց շատ ձեխնիկական բաները պետք չէ ասել, բաց էի բաց. Հեծ անիչ չի հորիմած, գրված է PHP, MySQL, ուրեմը լեզուներով և DB-ով, բայց մեծ ոգևորությամբ և սիրով. Այսքանը երբ ուզում եմ հիմա Արմանի դալ, սակայան ինքը նվիրատվության դոնեշնի մասին մի երկու խոսք ասին։ Բալ երկոր որդիս, Արմանն եմ, նախ մի քան տեխնիկական բաներ ես ուզում է ավելացնեի, ես ամեն ինչը շատ աշխատում եմ, բայց նաև հեռախոսով, եթե մտնեք, ամբողջը հեռախոսով ռեսպոնսիվ, շատ հարմար, հեռախոսի համար է շատ ադապտացված է, որ մարդիկ հիմա գիտեք 75% ուզորները հեռախոսով են օգտվում, հեռախոսով է դա նայեք, և դոնեյշնի մասը նվիրաբերելու մասը է, որ չասվեց, եթե ցանկացողներ են լինում, որ նվիրաբերություն կատարեն կայքի, կարող են մտնել, ինտեգրված է PayPal համակարգը, եթե սխմենք են դոնեյշն պատնյուրակը բացվի անմիջապես PayPal-ի էջը, ընդեղ գրում եք ենթադրել $10 և սխում եք PayPal-ով կամ credit card-ով։ Եվ նաև QR code-ով կարելի նվիրաբերություն անել, ուղղակի հեռախոսը պահում ենք QR code-ի վրա և բերում է link-ը բոլորի հեռախոսներում, որ ունի PayPal համակարգ, միանգամից բերվում է PayPal-ը, ստերես մի link-ով նվիրաբերվում է կայքին։ Սա էլ է բանսը։ Եվ մի մասը ես ուզում էի ավելացնեի, որ կայքը տեսնում եք բավականին մեծ ինֆորմացիա է պարունակում, բայց որոնումը տեղի ունենում վարկյաններ, միլիվարկյանների ընթացքում, այսինքն հնարավորինս օպտիմալ ձևով է գրված կայքը շատ արագ աշխատելու։ Երեկ այդքանը, շնորհակալ եմ։ Մի փոքրիկ ավելացում, ուրեմն կայքը 3 լեզվով է, մեր նախոր կայք ուներ 2 լեզու, անգլերեն և հայերեն, այդնի պատճառներով, այստեղ նաև ռուսերենն ու ավելացված։ Կայքում որոնելիս դուք անշուշտ Արցախի ամբողջ հուշարձանները դեռ չեք գտնի,
որովհետև 3 տարվա աշխատանք է, որը դան փոշուչան կատարվի, մենք կատարել ենք 1 տարին, որը նաև նեի հովանավորներ, մնացած 2 տարին մենք մեր ուժերով շարունակելու ենք անել, կարող է մի քիչ դանդաղ լինի դա, բայց շարունակելու ենք, մեր հիմնադրամի ուժերով շարունակենք, կայքը լրացնենք նոր նյութերով. Անշուշտ այստեղ մի ուրիշ նրբություն է կա, մենք համալրում ենք այն նյութերով, այն նյութերը, որ մեր դրամատության տակ է և ներսում հիմնադրամի նյութերն է, հնարավորություններն են, այս կայքում նաև հնարավորություն կա հետակայում, ներառել այլ հեղինակների գրքեր, անշուշտ պետք է համաձայնեցվի հեղինակների հետ, հետևաբար նաև այլ հուշարձանները, որ այլ հեղինակներ են ուսումնասիրել, նաև փորձել համաձայնեցվելով, փորձել դրանց նյութերն ներառել Բայքեչի մեջ։ Ես կարծում եմ, մենք այս կարող ավարտեցինք, եթե հարցումներ լինեն, կամ ցանկություն լինի մարդիկ, որ խոսք ստանա, մենք սիրով կհրավիրենք և նաև կպատասխանենք, շնորհակալ ենք ձեր բոլորին, շնորհակալ ենք մեր հովանավորներին, շնորհակալ ենք Թումոյին, որ այսօր մեզ նաև դրամատրեց այստեղը և միշտ դրամատրում է, այս կան տարվա օրայցույցը, բաժանել ձեզ, այս տարի օրայցույցը մեր երաշապ մոդելավորումներն են, Անիի երաշապ մոդելներն են, Պարկեր Թրանյանի և Աշոտ Հակոբյանի աշխատասիրությամբ, որովհետև հույսով ենք, որ մյուս տարի Անիի երաշապ մոդելների երկը կարողանան դրամատրել։